ցերեկով քաղաք Երևան, մարմնիցս դուրս եմ եկե հետո գամ, որտեղ լուսաբանական այգուց նոր աստված են, հիմա ում նայում եմ աշկիս կաստված են, մոտս է տանդախտ ինչ իրավիճակ, վերևից անձրև ինքն իրանի չավ, ուտե ամեն մեկը նենց ավազում, ոնց որ ցավ կա, ինձ է ամեն քայլը բարդ, այսինքն ցավ կա, խորացում ախառը մանրուքի վրա, արա այս իշքանը գաղութի նման, մեր ուղեղը մտքեր, փակած հավախում եք որ դուս կան դեր, խաղաց մեր երեսը որ ուրիստակնես, ինքսին վրա խնդում եմ ախպելի ալարկերն երկու տող կրենք հնձում եմ, ես վիճակը ինձ դարձում ա հանստեմ խորը նա միատ հարց կա, հասկանամ մեջիս մարդը, ովա, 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 ես կես, ովա, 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 ես պես, ովա, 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 ես կես, չկանու ոգու թե մնաս, որ դե պաս չի, ովա, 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 ես կես, ովա, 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 ես պես, ովա, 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 ես կես, նմանություն կա թե գնաս ապեպեջս, նույն քաղաքը երեկով, մտել ենք ես իմ ուր, ես իմ ով, ես իմ ով, ու զրուցը գորալով, տղեկից է նպակում են ծերկ ու հաշին, գոհաշի, իրարը տելից լոպում ապսկում է որ հերիկա, նշանը կեցելի, որոշող արդը ես չեմ ու ինքսից գերի, հետո ոնց է հայտնավա, փողոցի վրա խանջան ընկերպատ եմ, օգնել ինձ Մարիամ, անտրամաբանական առաջարկներով, քաոսային շարժվում ենք, ոնց որ մոլեկուլը գազային ու մնացածը մոնտաժ, կիսատը համբարատ, ու մոտիկը թշնամի ամեկի անցալոթը վրա, գուխը միջև է քիչ չէ, հիմա դարելա շատ միա, ինքն որոշեց ասելով ես ամբաշար, հետո ինչ եղավ մի շատ, համաչում է որ հիշում եմ ինքսից է հապակյով, հարցնում եմ մեջից մարդը, ովա, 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 ես կես, ովա, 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 ես պես, ովա, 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 ես կես, իշքանով օգուտ թե վնաս, որ դե պաս չի, ովա, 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 ես կես, ովա, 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 ես պես, ովա, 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 ես կես, նմանություն կա թե գնաս ապետ չես, գիշերը ատլացավ լիքը բարդա, բոլորդ հենք դուս տունը պարդա, ես որ այսերի վրից անցնելուց երբ պատրաստ եմ լուծել ինչը պարզ ինչը պարդա, ինչի հավես չունեն հիմա կա հավաքվես դիմա կա հանդես հիմնական չը դիմա կա ես երրորդ իրական կա հանեց ու տրես դիական, ես է պատրաստական զրծի ամեն տեսակի ու բերենք համբացատեմ հենց ստեսապի, ես ես որը երկար ես միջև եվ որ որոշեմ բոլորը կհակառակը պտտեն ինձ օգնեմ անցյալում դրամս բարձանում, ես անխոցելի թափանցիկ պատյանում մեկա չեմ հասկանում, եթե սենց կարացող ապա էն իրեքին հարցերը հասկանալ մեջիս մարդը, ովա, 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 ես կես, ովա, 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 ես պես, ովա, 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 ես կես, իշքանով օգուտ թե վնաս, որ դե պաս չի, ովա, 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 ես կես, ովա, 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 ես պես, ովա, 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 ես կես, նմանություն կա թե գնաս, ապա պեջս, պեջս, ապա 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 պեջս, ապա